Թալիշի պաշտպանական դիրքերից այս մեկը զինծառայողների համար այսուհետև նաև ուխտավայր է։ Մարտական բարդ խնդիրը կատարելիս հակառակորդին պատժի չարված հասցնելիս հենց այստեղ զոհվեց Սասուն Մկրտչյանը։ Նրա հարազատներն ու մարտական ընկերներն Արցախյան այդ բարձունքում են, որտեղ տեղադրվեց ապրիլյան հերոս Սասունցու Սասուն Մկրտչյանի հուշաքարը։ Տվյալ պահին Սասունը, որը գտնվում էր մեր խմբի մեջ, որպես համարձակ զինվոր, ինքը մարտեր բռնվել հակառակորդի հետ և առանց նահանջելու չէր փորձում նահանջել։ Զորամասի հրամանատարը վերհիշում է մղձավանջային օրվա բոլոր մանրամասները։ Պրոֆեսիոնալ հետախույզ գնդացրորդ Սասուն Մկրտչյանը անվրեպ կատարում էր իր առջև դրված մարտական առաջադրանքը, ըստ որի պետք էր հետ վերցնել հակառակորդի ձեռքում հայտնված մեր մարտական դիրքը։ Հենց այդ ժամանակ հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Սասունը ծանր հրազենային վիրավորում ստացավ։ Մարտական ընկերները երթվեցին նրա անվամբ ամեն գնով վերանվաճել հայկական բարձունքը։ Մեծ պատիվ էր, որ Սասունը մեր կողքն էր և ամեն գնով պետք էր վերսվեր է սենակետը։ Փառք էսօրվա դրությամբ են կանգնած տղերքին, որոն իրենց այրան գնով կանգնեցրին հակառակորդի մեծականակ զորքը։ Ճշգրիտ գործողությունների շնորհիվ ծառայակիցներին հաջողվում է ավարտին հասցնել Սասուն Մկրտչյանի գործը։ Առաջնագծում հակառակորդին անակնկալի բերելով, հայ զինծառայողները կարողանում են գրավել պաշտպանական հենակետը։ Արտակն ափսոսում է, որ զինակից ընկերը չտեսավ հակառակորդի դեմ թեժ մարտերի հաղթական ելքը, որն ապահովվեց նաև Սասունի հերոսական պայքարի շնորհիվ։ Ընկերները հիմա նրան փառքով են հիշում։ Նրանց չաղճախելով հետ շպրտեցինք մեր պոստերից, նրանք ոչխարի պես ուղղակի փախան, իսկ ովքեր էլ մնացին հենց այստեղ։ Ափսոս մեր առավոտյան մենք բարձունքը գրավեցինք, ափսոս մեր ընկերը մեր հետ չէր արդեն Սասուն Մկրտչյանը։ Ժամկետային զինծառայությունը Տավուշի մարզի Բերդի տարածաշրջանում անցկացնելուց հետո Սասուն Մկրտչյանը նախ որպես խաղաղապահ, հետո արդեն որպես հետախույզ վերջնականապես ընտրեց ծառայության ուղին։ Զինվորական համազգեստը կրում էր անսահման հպարտությամբ, ինչպես զոհված բոլոր մյուս տղաները իմ որդին էլ կյանքը նվիրաբերեց հայրենիքը հողը պաշտպանելու համար, օրվա խորհրդի մասին նշում է Ֆահրատ Մկրտչյանը։ Միշտ խաղաղ, ծառայեն իրենց երեխաները, նայեն, որ իրոք որ զոր բանակ ունենք, զոր տղերք ունենք, դա իմ ցանկությունը, ճանաչվել որպես որդի երեխա, զավակ, բայց չգիտեի, որ ինքը այդպես առուջի սիրտ ունի, որ կարա ակին մարդկանց կյանքը փրկել, կարա իր կյանքը զոհի իր հողի համար, իր հայրենիքի համար։ Բարձունքում, որտեղ տեղադրվեց Սասուն Մկրտչյանի հուշաքարը, կա նաև Արցախյան առաջին պատերազմում հաղթանակած տղաների հիշատակը հավերժացնող հուշաքար։ Առաջին աստիճանի մարտական խաչքանշանի ասպետ Սասուն Մկրտչյանի հայրը տղաներին չի առանձնացնում։ Նրանք մեկը մյուսին շարունակելով սեփական արյամբ ամրապնդեցին Հայաստանի ու Արցախի սահմանները, այդպիսով նաև հայոց պետականությունը։ Մայա Խաչատրյան, Մհեր Մկրտչյան, Առաջինալիք։